Horizon în șauna cum e așhatan că barevdes. Asta ni va cea pete ci asta acți minscum ca analic, apă că hava ca cana înveta unțian hortin nistin. Ai masi va cea pet Nicol Pașinian, te recatrele, Belarusina Haga, Alexander Lukashenko, Hetera Husazruițu. Va cea pete în șele vor ci ca rogana masta axel nistin, e vui să ai nel vor hapa că gorți în kernere, în Bernumov, că vera berbena ai dvorușmana. Era Husazruițu când ar pere în hapa că hava ca cana înveta unțian hortin, noemberic sanerechi nisti, casma gertman, het capvați, harțeș. Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը ընդունել է Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության միջանգյալ ռազմավարական գնահատման փաստահավաք առաքելությանը, որը գլխավորում է խաղաղության, գործընկերության և ճգնաժամային կառավարման տնօրինության ղեկավար Ժիլ Ռոստենը. Անվտանգության խորհրդի քարտուղարը բարձր է գնահատել Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության աշխատանքը և վերահաստատել Հայաստանի պատրաստակամությունը շարունակելու ցուցաբերել աջակցություն առաքելության աշխատանքներին. Զրուցակիցները բարձր են գնահատել Հայաստան-Եվրամիություն գործընկերային հարաբերությունները և քննարկել հետագա հնարավոր համագործակցության ուղիները. Արարատ Միրզոյանը երկօրյա պաշտոնական այցով Միացյալ Թագավորությունում է, որտեղ կայացել է երկու երկրների արտաքին գործերի նախարարների հանդիպումը։ Նաև Հայաստանի Միացյալ Թագավորություն ռազմավարական երկխոսության առաջին նիստը Լոնդոնում էլ բացվել է Հայաստանի դեսպանության նոր շենքը։ Միացյալ Թագավորության կառավարության անունից դեսպանության նոր շենքի բացմանը մասնակցել են առևտրի պետնախարար Թիմոթի Մինտոն, թագավորական աշխունիքի բարձրաստիճան պաշտոնյաներ, ինչպես նաև Մեծ Բրիտանիայի և Իռլանդիայի հայոց թեմի առաջնորդը։ Ողջույնի իր խոսքում Միրզոյանը նշել է, որ դեսպանությունը հանդիսանում է բարեկամության և համագործակցության փարոս երկու ժողովուրդների միջև, իսկ նոր շենքը կամուրջ է, որը կապում է ոչ միայն կառավարություններին, այլև երկու երկրների տնտեսությունները, մշակույթները, ժողովուրդները։ Այսօր ժապավենը կտրելիս մենք ոչ միայն շենքի բացումն ենք ազդարարում, այլև նոր հիմք ենք դնում մեր հարաբերությունների խորացման համար։ Մենք վերահաստատում ենք մեր հանձնառությունը խորացնելու մեր քաղաքական երկխոսությունը, մեր տնտեսական և մշակութային կապերը։ Բայց նաև հետաքրքիր զուգադիպության բացման այս արարողությունից անմիջապես հետո մենք պատրաստվում ենք մեր հարաբերությունների նոր մակարդակի՝ Հայաստանի Հանրապետության և Միացյալ Թագավորության միջև ռազմավարական երկխոսության մեկնարկին։ Ողջույնի խոսքով հանդես է եկել նաև պետնախարար Թիմոթի Մինտո, հետո բացման արարողության մասնակիցները գրառում են կատարել դեսպանության պատվո հյուրերի մատյանում, որտեղ Արարատ Միրզոյանը մասնավորապես նշել է. Շուրջ 3 տասնամյակ Հայաստանը և Միացյալ Թագավորությունը ջանքեր են գործադրել երկկողմ հարաբերությունները զարգացնելու ուղղությամբ։ Համոզված են, որ Հայաստանի նոր դեսպանությունը հնարավորություն կտա գալիք տասնամյակների ընթացքում խորացնել առկա հիմքերը, բացահայտելով նոր հեռանկարներ, դիմագրավելով ժամանակակից մարտահրավերներին և սպառնալիքներին։ Ավելի ուշ կայացել է արդեն Արարատ Միրզոյանի և Միացյալ Թագավորության Եվրոպայի հարցերով նախարար Լեո Դոքերտի հանդիպումը, որով տրվել է Հայաստան-Միացյալ Թագավորություն ռազմավարական երկխոսության մեկնարկը։ Հանդիպումը մեկնարկել է առանձնազրույցի ապա շարունակվել ընդլայնված ձևաչափով։ Երկուստեք կընդգծվել է, որ վերջին շրջանում բարձր մակարդակի քաղաքական երկխոսության ակտիվացումը ռազմավարական երկխոսության մեկնարկը վկայում են Հայաստան-Միացյալ Թագավորություն գործընկերությունը որակապես նոր մակարդակի բարձրացնելու կողմերի պատրաստակամության այդ ուղղությամբ ներդրվող ջանքերի մասին։ Հանդիպանը քննարկվել է երկու երկրների միջև երկկողմ հարաբերությունների ողջորակարգը։ Անդրադարձ է կատարվել մի շարք քաղաքական, առևտրատնտեսական, անվտանգային, նորարարության և այլ ոլորտներում առկա համագործակցության ու դրա ընդլայնման հեռանկարներին։ Հանգամանալից հանրադարձ է եղել նաև Հարավային Կովկասում անվտանգության և կայունության հարցերին Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Միրզոյանը ընդգծել է Գրանադայում ընդունված հայտարարության մեջ արտացոլված սկզբունքների հիման վրա խաղաղության գործընթացում առաջ շարժվելու Ադրբեջանի կողմից հանրային հանձնառության արտահայտման, ինչպես նաև այդ հարցում միջազգային գործընկերների գործուն ներգրավածության կարևորությունը ներկայացրել Հայաստանի կողմից մշակված խաղաղության խաչմերուկ նախագիծը, ընդգծելով Հայաստանի և ընդհանուր տարածաշրջանի կայունության և զարգացման համար դրա իրականացման արդյունքում ակնկալվող առավելությունները։ Քննարկվել են նաև Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից էթնիկ զտման հետևանքով ավելի քան 100 000 հայ բնակչության բռնի տեղահանման և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի առաջնային կարիքների և իրավունքների հասցեագրման ուղղությամբ իրականացվող քայլերը։
Երեկոյան դեսպանության կողմից կազմակերպվել է պաշտոնական ընդունելություն, որին հանդես է եկել Արարատ Միրզյանը։ Իր խոսքում նա նշել է, որ նոր դեսպանության բացումը նշանավորում է Միացյալ Թագավորության հետ Հայաստանի հարաբերությունների կարևորագույն հանգրվանը։ Հայաստանն ու Միացյալ Թագավորությունը զգալի առաջընթաց են գրանցել քաղաքական երկխոսության և տնտեսական համագործակցության ամրապնդման, ժողովրդների միջև ավելի սերտ փոխգործակցության խթանման գործում։ Մենք այստեղ ենք նաև Հայաստանի և Միացյալ Թագավորության միջև ռազմավարական երկխոսության հաստատումը նշելու համար, սա իսկապես նոր հանգրվան է մեր երկողմ հարաբերություններում, որը մեզ տրամադրում է տարածաշրջանային անվտանգության, կայուն զարգացման և մարդու իրավունքների կարևոր ոլորտներում համագործակցությունն ամրապնդելու ընդլայնված շրջանակ։ Ռազմավարական երկխոսության միջոցով մենք վերահաստատում ենք Միացյալ Թագավորության հետ սերտորեն աշխատելու մեր հանձնառությունը, համաշխարհային մարտահրավերների դիմակայելու և մեր ընդհանուր շահերը առաջ մղելու հարցում։ Նախարարի խոսքերով Հայաստանը ձգտում է երկկողմ համագործակցության էլ ավելի հավակնոտ օրակարգի Հայաստան Միացյալ Թագավորություն համապաշտպակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի ստորագրման միջոցով։ Միրզոյանը վստահեցրել է, որ մեր իշխանությունները հանձնարու են մեր ժողովրդավարական ձգտումներին և շարունակում են կենտրոնանալ տարածաշրջանում խաղաղության, կայունության և համագործակցության հաստատման հնարավորությունների վրա։ Այս համատեքստում նախարարը խոսել է նաև խաղաղության խաչմերուկ նախագծի մասին։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Եվրամիության արտաքին գործերի նախարարները հավանություն են տվել Հայաստանում դիտորդական առաքելության ընդլայնմանը և Հայաստանի հետ վիզաների ազատականացման քննարկումները ակտիվացնելու առաջարկին։ Այդ մասին հայտարարել է Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը Բրյուսելում կայացած Եվրամիության արտաքին հարաբերությունների խորհրդի նիստից հետո։ Այն, որ Եվրամիության արտաքին գործերի նախարարների հանդիպման օրակարգում լինելու էին նաև Հարավային Կովկասին վերաբերող հարցերը, հայտնի էր ավելի վաղ։ Այս հանդիպմանը նախորդել էին նաև Ֆրանսիայի և Գերմանիայի արտաքին գործերի նախարարների այցերը Հայաստան։ Իսկ հենց նախարարական խորհրդի նիստից առաջտեղի ունեցած ճեպազրույցներում երկու նախարարները անդրադարձան այս հարցերին, մասնավորապես անդրադառնալով Հայաստանի տարածքային ամբողջականության ու ինքնիշխանության պաշտպանության խնդրին։ Հարկ է, որ արտգործնախարարների խորհուրդը հստակորեն հաստատի իր աջակցությունը Հայաստանին, Հայաստանի ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը։ Ըստ այդմ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ուժեղացումը մանդատով և միջոցներով, ինչպես նաև Հայաստանի աջակցությունը խաղաղության եվրոպական մեխանիզմի միջոցով։ Ժամանակն է դա անել, մենք այդ մասին խոսում ենք արդեն մի քանի շաբաթ։ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Անալենա Բերբոքն ասել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև ավելի քան 30 տարի տևած հակամարտությունը կենտրոնական խնդիր է նաև Եվրոպայի համար, և պետք է ուժեղացնել ջանքերը։ Եվրամիությունը պետք է ակտիվացնի համատեղ ջանքերը աջակցելու Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ գործընթացին։ Բրյուսելը հանդես է գալիս տարածաշրջանում իրական անվտանգության, վստահության և խաղաղության օգտին։ Կարևոր է եվրոպական ներկայությունը տարածաշրջանում։ Եթե Եվրամիությունը այնտեղ չլինի, այդ բացը շատ արագ կլրացվի այլ դերակատարներով։ Եվրամիության արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստից հետո արդեն Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը հայտարարում է նախարարների ընդունած այն որոշումների մասին, որոնք վերաբերում են Հայաստանին, դրանցից մեկը Հայաստանում դիտորդական առաքելության ընդլայնմանն է վերաբերում։ Խորհուրդը քննարկել է, թե ինչպես համրապնդել համագործակցությունը Հայաստանի հետ և աջակցել նրա ժողովրդավարական ճանապարհով ընտրված իշխանություններին, նրա դիմադրողականությանը, անվտանգությանը և երկրում բարեփոխումների շարունակականության ապահովմանը։ Մենք որոշեցինք ուժեղացնել մեր առաքելությունը Հայաստանում, ավելացնելով աշխատակիցների և բարեկությունների քանակը սահմանի զգայուն հատվածներում։ Նա նշել է, որ Եվրոպան պետք է զգոն լինի Հայաստանում ապակայունացման ցանկացած փորձի դեպքում։ Մենք պետք է շատ զգոն լինենք Հայաստանը և դրսից և ներսից ապակայունացնելու ցանկացած փորձի դեպքում։ Մեր ուղերձը Ադրբեջանին շատ հստակ է եղել։ Հայաստանի տարածքային ամբողջականության ցանկացած խախտում անընդունելի է և շատ ծանր հետևանքներ կունենա մեր հարաբերությունների որակի վրա։ Մենք Հայաստանին ու Ադրբեջանին բանակցությունների կոչ ենք անում։ Խաղաղության պայմանագիրը պետք է կնքվի և մենք հանձնարու ենք հավատարիմ մնալ միջնորդի մեր դերին։ Բարձր ներկայացուցիչը նաև նշել է, թե արտաքին գործերի նախարարները որոշել են հրավիրել Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին մասնակցելու Եվրամիության արտաքին հարաբերությունների խորհրդի առաջիկա նիստերից մեկին։ Հայաստանի վերաբերող մյուս որոշումը վերաբերել է վիզայի ազատականացման աշխատանքները ակտիվացնելուն։ Նաև կուսումնասիրենք հնարավոր աջակցությունը Հայաստանին Եվրոպական Խաղաղության հիմնադրամի շրջանակներում և Հայաստանի համար վիզային ռեժիմի ազատականացման տարբերակը։
Եվրոպական խաղաղության մեխանիզմը գործիք է, որով Բրյուսելը միջոցներ է տրամադրում Եվրամիության անդամ չհանդիսացող երկրների պաշտպանունակությունը բարձրացնելու հակամարտությունները կանխելու համար։ Այս մեխանիզմի միջոցով նախկինում Եվրամիությունից օգնություն են ստացել և ստանում են Ուկրաինան, Վրաստանն ու Մոլդովան։ Իսկ հիմա հայտնի է, որ առաջիկայում արտաքին գործերի նախարարների այս որոշումները պետք է ներկայացվեն Եվրահանձնաժողով, որն էլ պետք է առաջարկներ ներկայացնի դրանք իրագործելու վերաբերյալ։ Այդ ժամանակ պարզ կդառնա, որքանով կարող է ընդարձակվել Հայաստանը տեղակայված եվրոպական դիտորդական առաքելությունը կամ ինչ օգնություն կարող է Բրյուսելը տրամադրել Երևանին։ Քրիստիան Լագուլյան, Հորիզոն։ Հայաստան Եվրոպա խորացող համագործակցություն կառուցվող նոր կամուրջներ Հայաստանը ողջունել է Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ընդլայնման և վիզաների ազատականացմանը վերաբերող Եվրամիության արտաքին գործերի նախարարների որոշումները։ Երևանում անցկացվեց հայ լեհական փորձագիտական առաջին համաժողովը հայ և լեհ փորձագետների ու պաշտոնյաների մասնակցությամբ։ Հայաստանի արտաքին գործերի փոխնախարար Պարուհի Հովանիսյանը լրագրողների հետ ունեցած շփեզրույցում նախ անդրադարձավ Հայաստանում Եվրոպական Միության դիտորդական առաքելությունն ընդլայնելու Եվրամիության արտաքին գործերի նախարարների խորհրդի որոշմանը։ Նա նշեց, որ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությունն ընդլայնելու հարցը տևական ժամանակ է, ինչ քննարկվում էր։ Որոշումը ընդլայնել դիտորդների թվականակն է, ուժեղացնել իրանց կարողությունները, ինչը թույլ կտա ավելի ակտիվ աշխատանքներ տանել դիտարկման հետ կապված համապատասխան զեկույցներ ներկայացնել Բրյուսել և անդամ երկրներին։ Մի բան, որը միանշանակ կարծում ենք, էլ ավելի կամրապնդի կայունությունը մեր սահմաններում։ Հովանիսյանի խոսքով դեռևս պարզ չէ, թե որքանով կավելանա Եվրամիության դիտորդների թիվը։ Նա կարծում է, որ պետք է համապատասխան քանակ ապահովվի, նրանց կարողություններն ուժեղացվեն, որպեսզի առավել արդյունավետ կատարվեն աշխատանքները։ Կոնկրետ ժամկետներ չկա, բայց արդեն իմ կարծիքով աշխատանքները կսկսվեն և չեն հապաղեն։ Հիշում եք, ինչպիսի արագությամբ այդ ներկայացումը ստեղծվեց դիտորդական առաքելությունը, և կարծում եմ հապաղում չի լինի։ Հայաստանը ողջունում է Եվրամիության արտաքին գործերի նախարարների խորհրդի որոշումը Հայաստանի հետ վիզաների ազատականացման շուրջ բանակցություններ սկսելու վերաբերյալ։ Գործընթացը տեղից շարժվում է, հնչեց Հովանիսյանի գնահատականը, ավելացրեց Եվրամիության հետ վիզաների ազատականացման բանակցությունները կարող են սկսվել առաջիկա ամիսներին։ Չէր եղել որևէ երկիր, որ առարկել էր, դա բարդ էր, ապահովել այդ կոնսենսուսը բոլոր անդամ երկրների մեջ, բայց շատ դրական զարգացում է և կշարունակենք ակտիվ աշխատել Եվրոմիության և անդամ երկրների հետ հնարավորինս արագացնելու այդ գործընթացը։ Լեհաստանը միանշանակ Հայաստանի համար խնդիրներ ստեղծող պետություն չէ, իր հերթին վստահեցրեց Հայաստանում Լեհաստանի դեսպանը։ Գիտեք, բանակցություններն արդեն ընթացքի մեջ են և ես հուսով եմ, որ ի վերջո կհասնենք այս նպատակին և մուտքի արտոնագրերի ազատականացումը իրականություն կդառնա։ Պյոտր Սկվեչինսկին լրագրողների հետ զրույցում շեշտեց, թերևս կասկած չկա, որ Լեհաստանն աջակցում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանը, ապա նշեց. Լեհաստանն առաջին երկրներից է, որ ֆինանսական և նյութական աջակցություն տրամադրեց այս տարվա սեպտեմբերին տեղի ունեցած ողբերգական օրերին։ Մենք ցանկանում ենք, որպեսզի Հայաստանում խաղաղություն լինի ու հայերն էլ կարողանան խաղաղ ապրել միջազգայնորեն ճանաչված տարածքում։ Հայ լեհական փորձագիտական այս համաժողովի անցկացումը եղել է Լեհաստանի դեսպանի գաղափարը, այն Հայաստան-Եվրոպա խորացող համագործակցության ու նոր իրողությունների մի մասնիկն է համարում անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի նախագահ Արեգ Քոչինյանը։ Երեք պանելային քննարկում ենք ունենալու, նաև մեզ հյուրընկալվելու է Անվտանգության խորհրդի քարտուղարը Արմեն Գրիգորյանը Հայաստանի, որպես մեր պատվավոր հյուր, և քննարկումները բնականաբար հիմնականում դնելու են տարածաշրջանային բնույթի, անվտանգություն, քաղաքականություն, տնտեսություն, միջազգային հարաբերություններ, ինչպիսի մարտահրավերներ կա, ինչպես է հնարավոր այդ մարտահրավերների դիմակայել։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Լեմկինի անվան ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը դատապարտել է Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի բնակիչ Վագիվ Խաչատրյանին տրված 15 տարվա ազատազրկման դատավճիռը։ Մենք կոչ ենք անում միջազգային հանրությանը համոզել նախագահ Ալիևի վարչակարգին անհապաղ ազատ արձակել իր իրավասության ներքո գտնվող բոլոր հայերին և զերծ մնալ որևէ օգնություն ցուցաբերելուց, որը կարող է խորացնել Արցախում ցեղասպանության զոհերի տառապանքները կամ դրդել Ադրբեջանին ագրեսիայի ցանկացած անօրինական գործողություն իրականացնել։ Նշված է հայտարարության մեջ։ Ավարտվեց Հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք վերադառնանք այլ տեղեկատվությամբ։